Տարադրամի 24-7 փոխարկում Fast Bank-ում։ Իրենք զգուշացված են եղել բոլոր հնարավոր վարիանտներով ու հիմա մտել են որպես Ավինյան Տիգրանը եւ Նիկոլ Փաշինյանը հերթական իր թալանը կարողանա առանց խոչընդոտի իրականացնել։ Հիմա կսպասենք, կտեսնենք հետագա ընթացքը։ Համոզված եմ, որ իրենց գրած նախապես սցենարով այժմ դոգը խաղում է գրպանի օպոզիցիա։ Սրանից հետո ասել եմ չեմ ասելու, ասել եմ խելոք եմ մնալու, բայց տեղ չեն թողել արդին, հերիք եղավ, ժամանակն է թացը չորի ժոգելու, բավական է, հերիք է արդեն, այդ հանեք ձեր մասկաները, եթե խաղում եք թուրքի նպատակություն, ուրեմն խաղացեք բաց դեմքով։